Արարատի մարզի Հովտաշեն գյուղը հիմնադրվել է 1920-ականներին։ Առաջին բնակիչներն ադրբեջանցիներ են եղել։ 1930-ից այստեղ բնակություն են հաստատել նաև Արևմտյան Հայաստանից եկած ընտանիքներ։ Կոմունիստական շրջանում ձևավորված գյուղում բնականաբար եկեղեցի չի եղել։ Տերղազարի խոսքով գյուղացիները միշտ երազել են աղոթատուն ունենալ, սակայն կառուցելու հնարավորություն չի եղել։ Այդ վիճակից օգտվել են հատկապես աղանդավորները կառուցել իրենց շինությունները։ Քահանայի ժողովի ժամանակ վեհապարհ հորը խնդրեցի, որ մի տիպային նախագիծ մեզ տրվի, որպեսի եկեղեցի կարողանան կառուցել։ Վեհապարհն էլ մեզ օրհնեց։ Ունենք Բյուրավան գյուղի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, արդեն կառուցված, որի չափսերով, որի տեսքով պիտի եռանավ բազիլիկա լինի իր սովորական կառույցով։ Հոկտեմբերի 4-ին այստեղ էր Արմավիրի թեմի առաջնորդ Տեր Սիոն եպիսկոպոս Ադամյանը, օրհնելու շինարարական աշխատանքների սկիզբն ու օծելու 16 վեմ քարերը։ Հիմնակարից մեկը Սուրբ Հակոբոսի հիմնակարը, որը համապատասխան իմ անվանը, զուգատիպությունը, ես կարողացա տեղադրել եկեղեցու հիմքերի մեջ։ Չնայած ուստեղ չեմ ապրում, համայնքի ժողովրդին ես չեմ ճանաչում, բայց Սուրբ Հայրերի շնորհիվ իմ պարտք եմ համարում, որ նմանստակցեմ, կապ չունի, որ համայնքում է։ Եկեղեցի կառուցումը դա սրբագույն գործ է, ընդ որ այդ առիթով ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ եւ մասնակցում եմ այդ առողջությանը։ Այս եկեղեցու կարևորությունը շատ մեծ էր այս համայնքի համար։ Այսօր ես ուրախ եմ, որ հիմնվում է այս եկեղեցին, որ այսօր ժողովուրդը իրանց տեղը կունենան մոնվառելու, իրանց աղոթք անելու, իրանց սրբությունը պահելու, պաշտպանելու։ Աղոթատունը կոչվելու է մեր եկեղեցու երկու հիմնադիր առաքյալներից մեկի՝ Սուրբ Բարդուղի Միոսի անունով։ Հայաստանում սա Բարդուղի Միոս առաքյալի անունով առաջին եկեղեցին կլինի։ Մասիս քաղաքում է Սուրբ Թադեոսի անվան եկեղեցի կա, այնպես որ ինչպես Տերղազարն է ասում, մայրաքաղաքից դեպի Խորվիրապ գնացող ուխտավորը, մինչ առաջին հայրապետի հիշատակին խոնարվելը, կարող է այցելել մեր եկեղեցու հիմնադիր առաքյալների անունով եկեղեցիները։ Այսօր կրկնակի տոն էր հատկապես Տեր Բարդուղի Միոս քահանա Հակոբյանի համար։ Հիմնարկեքի արարողությանը նա տեղադրեց Սուրբ Բարդուղի Միոսի անվան հիմնակարը։ Վեհապարհ հայրապետի տնորինությամբ Տեր հայրը շուտով կմեկնի Բուլղարիայի Վարնա քաղաք, սպասավորությունն այնտեղ շարունակելու։ Եթե գործի մեջ հավատ կա, ուրեմն այդ գործը հաջողությամբ կպսակվի, ասում են հովտաշենցիները, հուսով, որ առաքյալի բարեխոսությամբ կկարողանան կարճ ժամանակահատվածում ավարտին հասցնել եկեղեցու կառուցումն ու տարածքի բարեկարգումը։